սոցիում հայտարարված դեմարկացիա եւ դելիմիտացիայի հանսնաշերտով ստեղծելու մտադրության մասին սակայն այս ուղությամբ առաջընթաց չենք տեսնում պարոն Հակոբյան զուգայեր Եվրամեյութունն է պատասխանատվություն հայտնում փորձագիտական աջակցություն տրամադրել այս գործընթացում ինձ հետ է գրքիրը հնարավոր է արդյոք ռուսաստանի եւ արևմուտքի ջանկերի համադրումը դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացում ջանկերի համադրում պատկերացնել բավականին բարդ է հիշենք วัลդայի ժողովի ժամանակ ՌԴ նախագահի ղեկավարի հայտարությունն է որ ՌԴ-ն ունի առանձնյա կարտեզներ եւ իրենց երրորդ կողմը պետք չէ։ Այսինքն ակնհայտ է որ Ռուսաստանի Դաշնության համար կարեւոր է որ մিলিտիացիայի դեմ, դեմարկացիայի գործընթացը Ռուսաստանի համար լինի առանց արտաքին միջամտության։ Սոցիում կարտես այդ իրավիճակը ֆորմալիզացվեց։ Ռուսաստանի Դաշնությունը առաջարկեց իր միջնորդական ջանկերը Եվ Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները համաձայնվել են եւ նույնիսկ հայտարարվել է, որ ոչ էլ տարվա վերջ պետք է ստեղծվի այդ գործընթացի մեխանիզմը, բայց տարին ավարտվում է։ Որս ոչ մի քայլեր մենք չենք տեսնում։ Զուգահեռ տեսնում ենք, որ եվրամիությունը փորձում է այս հարցին միջամտել։ Իհարկե, մոլորես հասկանում ենք, որ եվրոմեացան աջակցությունը ավելի շատ խորհրդատվական բնույթ է կրելու, կամ կրում։ Եմ կարող է սկզբունքներ մոտեցումներ առաջարկել բխող իրանཐամների երկրների մեծ փորձից բայց միանշանակ է որ այս հարցը ոչ թե տեխնիկական էլ քաղաքական եւ որպես ակնհայտ է որ ԵՄ-ի միջնամիջամտությունը Բրյուսելում տրված համաձայնության մեջ եւ առհասարակ էս հարցի շուրջ առաջացնել են մի քանի եւս լրացուցիչ հարցեր եւ հետեւանքներ աունենալու էս հարցերը Եթե մենք խոսենք հայաստանի շարի տեսանկյունից, ապա ներքա պայմաններում մեր համար ընդունելի չի։ Մինչ դեմարկացիայի գործը դած սկսելը, պետք է նախ հայաստանի հարաբիական տարածքից դուրս բերվի ադրբեջանական զինուժը։ Հետո պետք է հստակ երաշխիքներ տրվեն, որ ես գործընթացը ուղակի եւ անուղղակի կերպով չի ազդել արցախի կառավարման հարցի վրա։ Միայն այս պարագայում Մենք կարող ենք ունենալ որոշակի դրական ակնկալիքներ, բայց կրկին ոչ այլ իշխանության օրոք չի կարող արժանապատիվ բանակներ վարել ու սեփական շահերը ապշպանի մի իշխանություն, որը մեկ տարի շարունակ փակ ու բաց պայմանությունները ձեռբերում, զիջումներ ժողովրդի մեջքի հետևում, իր անվտանգությունը իր քենսական շահերը առաջ մղելով սեփական։ Եթե Նիկոլ Փաշնյան եւ իր խմբակը պետքա վարեն այդ բանակցները, բնական ա, որ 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 է որ որևէ դրական սպասելիքներ մենք չենք կարող ունենալ։ Փաշնյան արդեն իսկ ազդակներ է տալիս, որ Տավուշները դելիմիտացիայի հետ առիջվելու, այլ entrank-ի տալ ճանապարներա պետք է առցել եւ անեն։ Այսինքն, այստեղ եւս մենք մեզ փորձում են տրամադրել, որ մեկ ունենալու են զիջումներ եւ գործներ։